ես երեք ամիս առաջ առաջարկություն էի ներկայացրել ձեզ, չգիտեմ ինչի, ես պատասխան չստացա այդ առաջարկությունները ընդունվեցին, կամ քննարկման փուլում է, գուցե եթե քննարկման փուլում է, ես էլ մասնակցեմ այդ քննարկումներին, մի խոսքով կարելի է հետադարձ կապը ամրապնդել և ավելի օպերատիվ արագ արձականքել, եթե հնարավոր է, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, նախ ես գիտեմ, որ հետադարձ կապի հետ կապված պրոբլեմ կա կառավարությունում, դա իմացել եմ առաջին օրից, նաև դա է պատճառը, որ ես այսպիսի քննարկումների և շփումների հնարավորությունը հնարավորինս շատ փորձում եմ օգտագործել, ընդհանուր շատ հաճախ փողոցում եմ լինում, քայլում եմ միտեղ հրապարակային, նստում եմ զբոսայգում կամ սրճարանում, որպեսզի նաև այդ հետադարձ կապի պատահական որևէ գյուղ եմ այցելում և այն, այդ պրոբլեմը կա, և ես ասեմ, որ ես հիմա նոր օգնական եմ ընդունել, որի աշխատանքային հանձնարարությունը հետևյալն է, այնպես անել, որ Հայաստանի քաղաքացիներից ստացված դիմումները ոչ թե գերատեսչությունները ստորագրեն իրար վրա, ինչա ավանդույթ է, ասենք որ դիմում գալիս է, ինչա տեղում է քաղաքացու դիմումի հետ սովորաբար, կառավարությունը մակագրում է մի գերատեսչություն, մյուսին, այն վերջինը քաղաքացուն գրում է, դա մեր իրավասության հարցի շնորհակալություն, ու դրանով ամեն ինչ ավարտվում է, և դուք ասցիք, սկզբից ձեր խոսքում ասցիք, տնտեսության մեջ իներցիան, ամեն ինչի մեջ է իներցիան, պետական կառավարման համակարգի մեջ ամեն տեղ է իներցիան, ամեն տեղ է, և հետևաբար խնդիրը, և ես որպես վարչապետ ընտրվելով նաև գիտակցում եմ, որ ամենակարևոր խնդիրը իներցիան կանգնեցնելն է, բայց մենք հասկանում ենք, չէ, որ եթե իներցիան գրագետ չկանգնեցվի, կարա այդ մեքենան շուռ գա, եթե այդ արագության տակ հայտնվում ես այդ մեքենայի ղեկին և առաջին գործը այն է, որ արգելակին սեղմես միջև վերջ, պատկերացնում ենք, չէ, ինչ տեղ կունենա այդ մեքենայի հետ, կգլորվի և ուղևորների հետ ինչ տեղի կունենա այդ պարզան, դրա համար իներցիան կանգնեցնելու մի ձև կա, գրագետ ձևը հետևյալն է, այդ իներցիայի հետ ինչ-որ մի ճանապար պետք է անցնես, փորձելով դանդաղացնել իներցիան և ի վերջո կանգնեցնել, այնպես որ այդ օրակարգը լրիվ ընդունում եմ, ճիշտ եք ասում, հիմա ավելի կարևոր հարցին, ազգային գաղափարախոսության հետ կապված խնդրին և ապագայի տեսլականի հետ կապված խնդրին, իրականում մենք մեր քաղաքական գործունեությունը, օրինակ մեր կուսակցությունը, երբ որ մենք որոշել ենք, որ կուսակցություն պետք է ունենանք, առաջին խնդիրներից մեկը եղել է դա, որովհետև եթե մենք ուշադրություն դարձնենք, մեր երկրի պատմության ընթացքում չի եղել ընդհանրապես դիսկուրս, իսկ Հայաստանի Հանրապետությունը ինչի համար է, չէ, մենք խոսում ենք 100 տարի հետո Հայաստանի Հանրապետությունը ինչի, ինչպիսին պետք է լինի, բայց միջև մի մեկ չենք պատասխանել համենայն դեպս տենց կոնսենսուսային մակարդակով, իսկ Հայաստանի Հանրապետությունը ինչի համար գոյություն ունի, և արդյոք մեր քաղաքական պատմության մեջ այսպիսի քննարկում ընդհանրապես եղել է, և արդյոք մեր այսօրվա քաղաքական բովանդակության մեջ պետք է մենք ունենք այս հարցին որևէ անդրադարձ, այդ հարցը ինձ շատ երկար է հուզել, և ես այդ հարցը ուսումնասիրելով եկել եմ այն եզրակացության, դա շուտ է եղել, դա բազմաթիվ տարիներ առաջ է եղել, եկել եմ եզրակացության, որ այս հարցի պատասխանը մենք պետք է գտնենք Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նախաբանում, որը իմիջիայլով բոլոր փոփոխություններով հանդերձ բուն նախաբանի տեքստը երբեք չի փոխվել, չնայած մենք 1, 2, 3, այսինքն մի անգամ ընդունել ենք Սահմանադրությունը, այդ բանավեճերի մեջ չեմ մտնում, էլի դեռ հանրակրվելների արդյունքը, ես տեքստերին եմ նայում, 95 թիվ 2005, հա, մի հատ էլ անհաջող բանը փորձ ա եղել 2003 թվին, այսինքն Սահմանադրության տեքստի հետ 4 անգամ հարնչություն ենք ունեցել, այնտեղ բազմաթիվ բաներ փոխվել են, չի փոխվել միայն նախաբանը, նախաբանն է, որ սկզբից ոնց գրվել է, ինչև այսօր էլ մնացել է, և ըստ ամենայնի այդ տեքստը երբեք էլ չի փոխվի, ինչ կապ ունի ձեր ասած խնդրի հետ սա, այնտեղ կա շատ հետաքրքիր մի բան, որ Սահմանադրությունը ընդունող և
ըստ էության Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության հիմնադրող սուբյեկտ եւ ըստ էության Հայաստանի Հանրապետության կներեք այդ բառի համար սեփականատեր հանդես է գալիս հայ ժողովուրդը։ Սահմանադրությամբ նախաբանում ասում է, որ հայ ժողովուրդը հիմք ընդունելով հրճակագիրը իր Եվանն ընդունում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Ուշադրություն դարձեք, ոչ թե ասում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այլ ասում է հայ ժողովուրդը։ Հետևաբար հայ ժողովուրդն է Հայաստանի Հանրապետության հիմնադիրը։ Եվ հետևաբար հայ ժողովուրդը ինչի համար է ստեղծել Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն ինքնանպատակ չի, չէ՞, պետության գոյությունը։ Եվ մենք այս խնդրի վրա աշխատել ենք, եւ մեր կուսակցության ծրագրի մեջ փորձել ենք առաջին քայլը, հենց առաջին պարբերությունում, որտեղ դա մեզ համար հիմնական սկզբունքային հարց է եղել, որ ասել ենք, եթե մենք չձևակերպենք Հայաստանի Հանրապետությունը, ինչի համար է, ինչ նպատակի պետք է ծառայել, շատ դժվար կլինի 100 տարի հետոյի մասին խոսալ, նույնիսկ 10 տարի հետոյի մասին խոսալ։ Եվ եկել ենք հետևյալ կեզրակայության, որ Հայաստանի Հանրապետության գոյության նպատակը հայության մարդկային, տնտեսական, ֆինանսական, մտավոր ներուժի կամ նրա հիմնական մասի կենտրոնացումն է սեփական տարածքում եւ այդ ներուժի անվտանգության եւ բնականոն զարգացման ապահովումը։